Yok Çin. Mirada Çin makinayken uzatma algoritma klinik dizayn regresyon. Aistasyon ve kutasyon tenç bez. Aysa veras bu uzatma algoritma gayle nafak etsel. Samer nafort asa etmek un artan kınak var oynak etmek ne? Որոնք բերել ենք որպես վերահսկող ուսուցման օրինակ։ Ունենք Գյումրիի տանիքների տվյալների հավաքածու, անգլերեն dataset, որտեղ X առանցքի վրա ունենք չափսը, տների չափսերը, քառակուսի մետրով, իսկ Y առանցքի վրա նրանց գինը, դրա դրամով։ Եկեք նորից պատկերացնենք, որ ունենք մի ընկեր, ով ունի տուն 65 քառակուսի մետրանոց, և ուզում է վաճառել իր տունը, դիօգնենք ինքը որոշի իր տան գինը։ Կարող ենք ուղիղ գիծ գծել, այսպես, ու օգնել գինը մոտավոր առաջարկել, ինչքանով մեր ընկերը վաճառի, օրինակ 65 քառակուսի մետր է, որ հատվում է ուղիղ կտրի հետ, մոտավորապես ստացվում է 32 միլիոն դրամ։ Սա վերահսկող ալգորիթմի օրինակ է։ Ուշադրություն դարձնենք, որ մեր տվյալների հավաքածուի մեջ ամեն տվյալի համար մենք ունենք արդեն պատասխանը, այսինքն երևույթը և երևանկյունը, և չափսը և գինը, այսինքն ունենք դրանք նախօրոք տրված են։ Սա ռեգրեսիայի խնդիր է, այսինքն վերահսկող ալգորիթմի ռեգրեսիայի խնդրի տեսակ է, այսինքն նրա արդյունքը տան գինը կարող է լինել ցանկացած թիվ, դրական թիվ։ Նշենք, որ եթե երբ որ արդյունքը դիսկրետ էր վերջավոր քանակի երկայն արժեքները, այն դեպքում խնդիրը դասակարգման խնդիր էր կոչվում, classification։ Պաստորեն ունենք այս հագուսակը, քառակուսի մետր, այս ցյունակում և երկրորդ ցյունակում ունենք գները համապատասխան, այսինքն 30 քառակուսի մետրանոց տունը արժեր 20 միլիոն, ՀՀ դրամ 40-ը 25 միլիոն և այլն։ Այս հավաքածուն նախօրոք տրված կոչվում է ուսուցման հավաքածու, անգլերեն training set, և մեր առաջադրանքն է այս ուսուցման հավաքածու հիման վրա սովորել ու հաշվել տների գները։ Եկեք կատարենք ինչ-որ նշանակումներ, որ հետագայում մեսեջ լինի, M-ը կնշանակենք ուսուցման նշումների training examples քանակը, այսինքն այս ստեղ տողերի քանակը, ինչքան շատ ունենք, այնքան լավ մեր համար, հետևյալ կտեսնենք ինչու։ X-ով նշանակենք մուտքային փոփոխականը, ուսանիշները, մեր դեպքում ունենք մի ուսանիշ, դա չափսն է, քառակուսի մետր, և Y-ով նշանակենք երկայն կամ նպատակային փոփոխականը, մեր դեպքում դա գինն է, որ մեր ալգորիթմը փորձելու է կանխատեսել ցանկացած տրված մուտքային ցուցանիշի համար։ X, Y զույգը, այսպես նշան, մեկ ուսուցման օրինակ է, այսինքն դա ինչ-որ զույգ է, ինչ-որ ցանկացած տողից վերցված, իսկ եթե այսպես նշենք ինդեքսներով I, դա կշնակի ինչ-որ կոնկրետ տող, այսինքն եթե I հավասար լինի 1,
դա կնշանակի x1, y1, այսինքն x1-ը 30 կլինի, y1-ը 20։ Սպիսով սահմանեցինք, թե ինչ է ուսուցման հավաքածուն։ Ուսուցման հավաքածուն տալիս են ուսուցանվող, այլ կերպ ասած սովորող ալգորիթմին, որը երկում տալիս է մեզ ֆունկցիա։ Մեքենայական ուսուցման աշխարհում սա կոչվում է հիպոթեզ։ Մի քիչ լավանում չի, պատմականորեն կարող անունը։ Այս ֆունկցիան արդեն պատրաստ է մեր ընկերոջ տված բան չափսը տանք, և նա կտա արդեն համապատասխան պատասխան այդ մուտքային չափսի համար։ Մեր գծային ռեգրեսիայի դեպքում, քանի որ գիծ գծեցինք նախորդ սլայդերում, գծի հավասարումը այսպես է, թետա 0, կումանած թետա 1, բազմապատկած x-ով, որտեղ հաշը կախված x-ից ֆունկցիա է, գծային ֆունկցիա է, x-ը կնշանակի մեր տան չափսը, կարոցի մետրը, իսկ hx-ը, եթե հաշվենք, թետա 0 կումանած թետա 1, բազմապատկած տան չափսով, մեզ կտա տան 9-ը։ Այս գծի հավասարումն է, պաստորեն, որ սլայդում տեսանք, hx-ը, իսկ ինչու ենք գիծ գծել, ոչ թե ինչ-որ ուրիշ, ինչ-որ կոր, օրինակի համար ենք արել, որպեսզի հեշտ հասկանանք, հետագայում նաև ավելի բարդ ֆունկցիաների հետ գործ ունենանք։ Այս ուսուցանող ալգորիթմը, կամ այլ լեզվով ասած մոդելը, ունի անուն, կոչվում է գծային ռեգրեսիայի մոդել, մեկ բողոքականով, մեկ բողոքական, որովհետև x-ը մեր մոտ 1-ն էր, այսինքն մեր մոտ տան չափսն էր։ Անգլերեն կոչվում է linear regression with one variable, կամ մի քիչ ավելի դիտիս ձևով ասած univariate linear regression։ Մյուս դասին սովորենք ինչպես իրականացնել այս մոդելը, այսինքն ինչպես հաշվել թետա 0-ը, թետա 1-ը։ Առաջ